Շատ պոպուլյար միտք է, հա։ Երբ դու քեզ արժանի կհամարես, այդ ժամանակ քո կյանք կգա քո ուզած տղամարդը և դու կունենաս քո ուզած հարաբերությունները։ Ինչու պարզապես քեզ արժանի համարելը չի աշխատում։ Քանի հոգի է մտածում, որ ինքը արժանի է ամենալավին, բայց այդ ամենալավը իր կյանքում դեռ չկա։ Եվ դուք հարցնում եք՝ ինչու՞, ինչու դա չկա։ Չէ՞ որ ես համ աշխատում եմ իմ վրա, ես վաստակում եմ, ես սա եմ անում, ես նա եմ անում, և համ էլ համարում եմ, որ ես արժանի եմ ամենալավին։ Իսկ ես կասեմ՝ ինչումն է խնդիրը։ Խնդիրը նրանումն է, որ չկա իրականում սեփական արժեքի զգացում։ Սեփական արժեքի զգացումը չի լուծվում պարզապես ասելով, որ այո, ես արժանի եմ ամենալավին, որովհետև սեփական արժեքի զգացումը դա շատ խորը, ֆունդամենտալ զգացում է, որը ձևավորվում է մանկության հասակում։ Եթե մանկության հասակում այդ ֆունդամենտը չի դրվել, եթե այդ բացը կա, ապա պարզապես ասել ինքն է ձեզ, որ ես արժանի եմ ամենալավին, չի տա ձեզ իրական այդ սեփական արժեքի զգացումը։ Սեփական արժեքի զգացում պետք է, անհրաժեշտ է ձևավորել, բայց դա ձևավորվում է խորը, երկարատև աշխատանքի արդյունքում։